Նախիջևան ազգային քաղաքական շարժման նախաձեռնության անունից բերել ենք նամակներ ենք հանձնում ՄԱԿ ու հիմա հետո պիտի տանենք արտգործնախարարություն։ Պիտի փորձենք ինֆորմացիա հավաքել Նախիջևանի համար, պիտի փորձենք արդեն կուտակված ինֆորմացիան իրավաբաններ ներգրավել աշխատանքներում, չկարողանան իրավական դաշտում այդ հարցերը բարձրացնել ու միջազգային իրավունքի։ Երկու միջազգայինորեն չճանաչված պետություններ երրորդ պետության վերաբերյալ համաձայնագիր են կնքում, որը մարտի 16-ի այդ թղթահրաշակ մոսկովյան պայմանագիրն է, որի հիման վրա տրվեց Արցախը, Նախիջևանը եւ նաեւ Արևմտյան Հայաստանի մի մասը Թուրքիային եւ Ադրբեջանին։ Երեկ ԱԻՄ-ը կազմակերպել էր մի փոքր ցույց հրապարակում, այս նամակի բովանդակությունը կարդացին եւ մենք այսօր սա փոխանցեցինք մեր արտգործնախարարությանը, որ մեր արտգործնախարարությունը այս հարցը բարձրացնի իրենց հանդիպումների ժամանակ Ռուսաստանի եւ Թուրքիայի հետ, որպեսզի գոնե երկուսից մեկը, այսպես կոչված մեր բարեկամ Ռուսաստանը այս պայմանագիրը չեղյալ համարի։